Նույնիսկ ամենաթանկ մեքենայի նստատեղին հետույք է նստում, հասկացեք։ Համաձայն մի հին լեգենդի, ռոմեական գյուղերից մեկում մի օր սով է բռնկվում։ Եվ իշխանություններն այնքան շատ են սիրում ժողովրդին, որ նրանց սիրտը չի դիմանում, տեսնելով նրանց տառապանքը։ Ու դրա համար իշխանությունները միանգամից գտնում են սովը հաղթահարելու ճանապարհը։ Նրանք մի զորաջոկատ են ուղարկում այդ գյուղը, որը կոտորում է բոլոր սովյալներին։ Չկան սովյալներ, չկա եւ սով։ Տարօրինակ սեր է իշխանության սերը ժողովրդի հանդեպ, հատկապես ամբարտավան իշխանության։ Եթե ծեծում է, ուրեմն սիրում է, արտահայտությունը հավանաբար ստեղծվել է հենց այս պահերի համար, արտահայտելու համար իշխանավորների սադիստական հակումները ժողովրդի նկատմամբ։ Ընդ որում, ծեծն այս դեպքում ոչ միայն դրսևորվում է ֆիզիկական ճանապարհով, այլ նաև տարբեր օրենքների և որոշումների միջոցով, որոնք բռնություն են գործադրում ոչ թե մարդկանց ֆիզիկական մարմինների, այլ ընդհանուր կյանքի նկատմամբ։ Մենք դեռ չենք հասցրել ուշքի գալ հոսանքի սակագնի թանկացման որոշումից, երբ մի քանի օր առաջ կառավարությունը հանդես եկավ նոր օրենքի նախագծով, որը ենթադրում է նոր ու աննախադեպ թանկացումներ։ Այս փոփոխությամբ կառավարությունն առաջարկում է բարձրացնել ծխախոտի, ալկոհոլի, բենզինի և դիզելային վառելիքների ակցիզային հարկը, ինչպես նաև ակցիզային հարկ սահմանել տրանսպորտային միջոցներում օգտագործվող բնական գազի համար։ Եթե այս փոփոխությունը տեղի ունենա, ապա մոտավոր հաշվարկներով մեքենաների գազալցման համար սակագինը կբարձրանա մոտ արդյոք 200 դրամով, բենզինի լիտրը 7 դրամով, եւ քանի որ 10%-ով բարձրանալու է նաեւ ծխախոտի եւ ալկոհոլի հարկը, հետեւաբար համապատասխանաբար բարձրանալու են նաեւ այս ապրանքների գները։ Ըստ կառավարության հիմնավորման, այս փոփոխության արդյունքում 9 միլիարդ դրամ լրացուցիչ եկամուտ է լինելու բյուջե, որի արդյունքում կառավարությունը նաև իրականացնելու է տարբեր սոցիալական ծրագրեր ժողովրդի բեռը թեթևացնելու համար։ Հարգելի կառավարություն, ժողովրդի բեռը թեթևացնելու ամենակարճ ճանապարհը նրա բեռը չծանրացնելն է։ Բայց եթե կառավարությունը ցանկանում է ավելացնել բյուջեի գումարները, ինչու է մտնում ժողովրդի դատարկ գրպանը։ Պարոնայք, դրա համար կա ավելի կարճ ճանապարհ։ Սկսեք ձեզանից։ Կրճատեք պետական գերատեսչությունում կատարվող լրացուցիչ եւ անհարկի ծախսերը։ Կրճատեք ձեր գործողումների վրա ծախսվող գումարները։ Կրճատեք ձեր ծառայողական շքեղ մեքենաների վրա ծախսվող գումարները, պարոնայք։ Նույնիսկ ամենաթանկ մեքենայի նստատեղին հետույք է նստում, հասկացեք։ Հանուն ձեր հետույքի հարմարավետության ժողովրդի գլուխը մի դրեք ցավի տակ։ Հակառակ դեպքում այդ գլուխը, որը դուք անընդհատ կրացնում եք, մի օր կարող է բարձրանալ եւ ընդվզել։ Ու գիտեք թե ինչ կլինի այդ ժամանակ։ Մի պատմություն պատմեմ, իրական պատմություն։ Գիտեմ, կարդալու ժամանակ չունեք, հիմնականում ուտելով եք զբաղված։ Ժամանակին կար մի մարդ, Ֆրանսուա Ռավալյակ անունով, ֆրանսիացի դպրոցի ուսուցիչ։ Ռավալյակը 1610 թվականի մայիսի 14-ին սպանեց Ֆրանսիայի թագավոր Հենրիխ 4-ին։ Թե ինչու սպանեց, դա չէ գլխավորը։ Գլխավորը կիմանաք քիչ անց։ Դրանից հետո Ռավալյակին քարատելով մահապաճի ենթարկեցին, նրա ընտանիքի անդամներին աքսորեցին Ֆրանսիայից, իսկ Ռավալյակ ազգանունն ընդհանրապես արգելվեց արտաբերել Ֆրանսիայում։ Ռավալյակը դարձավ դավաճանության համազգային կերպար։ Անցավ երկար ժամանակ, ու ֆրանսիական հեղափոխության տարիներին տարածվեց հեղափոխական մի երգ, որ երգում էր ողջ ժողովուրդը, եւ այդ երգը կոչվում էր «Ելեք հոգիներ Ռավալյակի»։ Ու Ռավալյակը, որը դավաճանության սիմվոլն էր, դարձավ հեղափոխության սիմվոլը։ Որովհետև, երբ ղեկավարները իշխանությամբ հարբած անցնում են բոլոր սահմանները, դավաճանները կարող են վերադառնալ անցյալից որպես հերոսներ եւ իրենց գործը կատարելով կրկին հեռանան։ Ու գիտեք, Ռավալյակի հոգիներն իսկապես վերադարձան։ Եվ 1792 թվականի սեպտեմբերի 21-ին Ֆրանսիայի թագավոր Լյուդովիկոս 16-րդը գլխատվեց։ Ասել կուզեմ, զգուշ եղեք, պարոնայք, որ չանցնեք այն նուրբ սահմանը, որից հետո Հայաստանում մարդիկ կսկսեն երգել երգեր եւ տալ անուններ, որոնք ամենևին ձեր սրտով չեն լինի։